Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-ի հանալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների, ձեր բարեկամների հետ։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, իմ պատկանելությունը հայ ազգն է։ Եվ կարող եք կիսվել բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացում է տրամաբանելու և վերլուծելու ունակությունը։ Ինչպես նաև կարող եք դուք միայն թող երեխաները նայեն պատմական ակնարկը վերջի մասին, որտեղ դա կզարգացնի նաև ազգի հանդեպ բարձր հարգանքը և գիտելիքը։ Մեզ դրա մասին եմ խոսել, ինչի ա պետք պատմությունը, հիմա կխոսեմ, հիմա կասեք, շատ մարդիկ կա, ինձ ասում են, այդ անցած բանը իմանում ես, որ ինչ անես, հիմա դե տեսեք ինչեր եք անելու, այսօրվա դրությամբ Հայաստանը կանգնածավ վերացման եզրին և բոլորը, այդ անգրագետ մասաները, որ այսօր գնացել են 100 դրամի համար, հոհող ծախելու հերթով անդրադառնալու համբերիք։ Առաջինը ուզում եմ սկսեմ Հայաստանում տեղ ունեցող դեպքերից։ Նախ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյան, որը ինքնազբաղվում սահմանազատման գործով, մարդը ասում է, որ կարևոր չի, որ սահմանազատումը դատեն ժողովուրդը թե չէ, կարևոր է նա, որ իշխանությունը սրանից չտուժի։ Մհեր Գրիգորյան, դու նախ կյանքում չես եղել ներկա, դու ընդհանրապես չես էլ լինի, տեսեք Նիկոլ Փաշինյանի որդիմը բացում է, ավելի շատ Սերժի Քոչյանի կադրերն են, քան Նիկոլ Փաշինյանը, այնպես որ Նիկոլ Փաշինյանը հիմա տեսեք ինքը հեծանիվ ա քշում, հեծանիվ իմն ա, 100 կիլոմետր մտնի հելնի հեծանիվ է հետև առանց սիծելիք, այդ ա իր ուսածը։ Ինչ անում Մհեր Գրիգորյանը, նախ մի երկու բառ ասեմ ես կենթանու մասին։ Մհեր Գրիգորյանի վրա դատական գործը հարուցված, Մհեր, դու ընկնում ես ռուսական այն մատաղի ուլացույի մեջ, հիմա հերթով կասեմ ինչի համար, որովհետև դու եւ սահմանադրական դատարանը, որ ասում են մենք չենք տեսնում որևէ հանցանք այս գործողության մեջ, դուք ապօրինաբար Հայաստանի սահմանի հողերը տալիս եք թուրքերին, ապօրինաբար դուք Հայաստանի գրանցած սահմանի հողերը տալիս եք ու ասում եք ոչինչ, այդ մի քանի կիլոմետր է սկոմենկո մեական չի, ոնց էական չի, եթե դու ընդամենը մեկ գյուղի տարածքում, միայն Տաուշի տարածքում 12.7 քառակուսի կիլոմետր փող ես տվել, Նիկոլն ասում էր 800 հեկտար, թե 1000 հեկտար հետ կվերցնեմ 10 քառակուսի կիլոմետր, ինչքան վերցրեց, ես ասում եմ, չէ, մաքսիմումը 10 հեկտար, այո, մաքսիմումը 10 հեկտար, 01 քառակուսի կիլոմետր տարածք, 12.7 թե 12.4 տվեց, 01 վերցրեց, բրավո, և մնացածն է այսպես լինելու։ Լավ, ով է այս կենթանին, ես Մհեր Գրիգորյանը, ես այլասերվացի զավակը, որին դեռ երիտասարդ ժամանակ Բերանից կուսությունից զրկել են Մոսկվայում։ Ինքը աշտարակցի է, ավարտել է Մոսկվայի Լոմոնոսովի համալսարանը, թե ոնց է ավարտել, ես լավ գիտեմ Լոմոնոսովի համալսարանը, ինչ ճանապարհով էր անցնում, ես շատ լավ գիտեմ ինչ փողեր է ֆռացել այն ժամանակ, նույնիսկ խորհրդայնության ժամանակ Լոմոնոսովի համալսարանը ավարտելը տենց հեշտ չէր, պարզա, 94 թվականին չի ծառայել փախել Ռուսաստան, կռվի թե ժամանակիքը 72 թվականից 3 տարի մեծ է, այդ թվի բոլոր տղաները մենք 18-18 էին կռվի, ինքը ժամանակ 20 էր, բոլորին բռնում բերում էին, ինքը փախել Ռուսաստան, փողը դրել են, բնականաբար արդեն Ռուսաստան սովորելու ընթացքում Բերանին զկուսությունից զրկել էին, պահել են իրեն ցիպր բիզնես արել, մյուս տարի եկել է Հայաստան, դրել է ֆիրմա, սկսել է աշխատել բոլոր բանկերում, սկսած ռուսական Ամերիա բանկ, ես իմել ինչ բանկ ասես կա, բոլոր հայ ներարդ բանկ և այլն, բոլորը, որոնք կերան հետո գրզոյի հետ ու ռուսների հետ, աշխատել է Ամերիա բանկում ռուսական փողի, ընենց որ կոնկրետ ռուսական լմլմ ծնողը կադեբեի, դրա համար է դրել են, իրան թվում է, թե ինքը ինչ անի, չի պատժվելու, համբերին է։ Հետագայում այս կենթանին, որին ասում էր Նիկոլը, որ բոլոր բանը ինչ էր ասում մեկին, պարոն Աբրահամյան, կոռուպցիան խոպոզով պոչով չի լինում, հիշում եք այդ նյութը մինչև հիմա կա, դուք եք լավ ապրելու, ձեր հարևաններից մեկը նախարար, մեկը էսա, մեկը էնա, Նիկոլ Փաշինյան լրբազավեր, քո նախարարները կամ քո տեղակալները ինչ են, միլիարդատեր բանկիրներ Քոչարյանից հետ փայ հերթով բացեմ, Արջին բանկում փայա, իր փայի մեծ մասը և փայը Արմենիա ինշուրանսում, Արմենիա ինշուրանսի իր փայը որպեսի ծածկի բացել է Արինս գրուպը, որի 96.6%-ով Արմենիա ինշուրանսում փայը,
Այսինքն իրանն է։ Հիշեցնենք, որ սա Քոչանի ինշուրանսներն էր, որոնք ֆրում այս Քոչանը ոչ մեկին չի տալիս։ Լավ, ներկայացնենք այս կենթանու հայտարարագրածը։ Հայտարարագրել է իբր Արջին բանկում ունի 502 միլիոն դրամով փայա, որը 1% է ստիճի անում սկզնական շրջանում 56 միլիարդ դրամի մեջ, և միանգամից ստացել է 1 տարվա ընթացքում 1 միլիարդ 70 միլիոն դրամի եկամուտ։ Այս բանկը դեղ է կվրցնում այդ բանկում։ Թե ոնց է եղել, մարդ ես անել, դու դրել ես 502 միլիոն, բանկում ստացել ես 100 քանի տոկոս եկամուտ։ Ճիշտ, այնտեղ միտեղ գրել ես ընդամենը 28,000 է ստացել, բայց պարզվում է, որ չէ, փողը դարձել է 1,509 միլիոն, այսինքն դու 502 միլիոնով ես եղել, ներողություն, 1.7 է, 72 միլիարդ 572 միլիոն։ Պաստորեն 1 70 միլիոնով դու մի տարվա մեջ փողը շատացրել ես։ Այդ որ բանկն է, որ տենց փողեր են աշխատում։ Մի տարվա մեջ 200%, հա՞։ Ինչ եք տալիս, մենակ դեղի զենքի մարդը առևտրի և հողի առևտրի դեպքում։ Կինն էլ իրանից հարուստ է, կինը 300 000 դոլարով դեռ 18 տվին մտել է գործարքի մեջ, 300 000 դոլար բանկում փող ունի։ Բանիկոլ, ասում ենք մեր իշխանության մեջ հարուստներ, բան սենց չկան, սաղ գյուղացիներ են, բան որ դասակարգ են, 300 000 միայն բանկում օրինական ցույց տված, չհաշված Մերսեդեսները, տները, նվերները, ոստիները, փոխառությունները և մի քանի միլիոն ավել, ինչքան ուրի մեհերը։ Բայց քո խոսքին եմ ասում, կոռուպցիան էլ պոզով պոչով ոչ իլնում, հեսա չես պոզով պոչով կոռուպցիա։ Պոզով պոչով կոռուպցիա։ Մարդիկ 2-3 տարի աշխատում են պետական պոստին, միանգամից փողը միլիարդների է հասնում։ Մարդը մի միլիոն դոլար փող է ունենում, մի տարի հետո միլիոնը դառնում է 3.5-4, մնացածն կնոջանով 7-8-10։ Բայց ոնց է լինում, հելա ես երևացող մասն է, բայց երևացողը քանի տասնյակ կամ 100 միլիոն ավելը։ Եվ վերջապես վերցնենք ես մեր Մհեր Գրիգորյան են թուրքի նման իրան նման եղբորում հետանում են Բայրամովի տակի աբրանքի տեսքով, ովքեր են սրանց հետ փայ, սկսում ենք փայը, ուրեմն ամբողջ ֆիրման այդ գրանցվածը, Արջին բանկի սեփականատեր համարվում է Կարեն Սաֆարյանը, Արցախի տեղ գյուղից, Սիրժիկի գյուղից, որի մեջ խորթի Փայենով, ԼԳԴՊ Տիգրան Սարգսյանը, որ Քոչանի տակից անեց կողեց Պուտինի տակ, Ռուսաստանի վարչապետի ֆինանսական խորթատու, իրականում բանկերի խորթի նախագահ Գարեգին Թուրսունյանը, որին անձամբ ճանաչում եմ, Քոչանի խորթական Արամ Անդրեասյանը, ես ոչ ասում, որ բոլորը Ղարաբաղի ու այս Քոչանի թմից են ելում, է, և վարչապետ Վաչե Գաբրիելյանը, բա, ես սենց ոնց ալնում, ինչ դեղ եք վրցնում, որ սենց փողեր ալնում։ Եվ զարմանալորեն Արմենիայի ինշուրանսի ձեր գործողություններում էլ ձեր պատվիրատուն է Հայաստանի քաղաքացիական ավիացիան, Հայաստանի ՊՊՑ-ն, այսինքն ոչ մեկը դրանից փոճուր թիմերը չի գնում, Մհեր Գրիգորյան բրդում է սեն պետական բաները, թե ՊՊՑ-ն է օգտվում, Քաղավիացիան օգտվում, Ավինյանի քաղաքապետանն օգտվում, Երևանի ՀՀ Սյունիքի մարզպետարանն օգտվում, առողջապահության նախարարությունը եւ մնացած։ Էս ոնց ալում էս կոռուպցիա, չի, ուրիշ ինշուրանսներ չկան, որ էս չալաղաժները գրմաստե առողջապահությունը, բանը, հա՞, Գրիգորյան Մհեր, ու ասում ես ոչինչ, որ հողը հանձնում ենք, էական չի հող հանձնելը, էդի մանզնական կարծիքն է կարևոր իշխանությունն է։ Դու գիտես, որ շուտով որ Նիկոլ ընկավ քեզ ինչ են անելու, ասեմ, դու Եվրոպա եղած կաս, դու գերմանական բան տեսել ես, նրբերշիկ, որ խորոված են անում ցրտին տակ երկաթի վրա, այդ ինչ են անելու քեզ Հայաստանում, ասում ես հող հանձնելը, այդքան էլ էական չի, ինչքան հող տվին, կարևոր իշխանությունը չընկնի։ Դե մտել իբր դատ են, տվե խնդալու բան են, Չախալյանը, Չոպանյանը, Չիչյանը, Չուկչյանը, Չոպուրյանը, են բգոյի հետևի կանգնած են, այլասերվածը, որ բգոյի համար տուն էր վարձում, հյուրանոցներ էր վարձում, հետի չես դատի ատվե, Քոչարյանի պային դատի ատվե, Քոչանի մյուս լագոդը, Քոչանի մի լագոդին դատի ատվե մյուս լագոդ, էսա ժորջը, այսենց են ուղեղները դլվանում։ Թե սրանք ինչ դեղերի գործ, ինչ հանցագործությունների, քանի միլիարդների մեջ, ես սահանել եմ միայն պաշտորական գրանցված թվերից,
Ոչ պաշտոնականից, ոչինչ չեմ անել։ Սա այն է, ինչ որ պաշտոնական կա գրանցած։ Այսինքն ցայլասերված մարդիկ։ Բրավո։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ խոսել, շատ կարճ եմ խոսելու այս մասին, ու ասելու եմ կոնկրետ, ով որ Հայաստանում պղծել են զինվորների զոհված 44-օրյայի եւ մնացած Արցախյան կռվի զինվորների նկարները, որ գրածա, այն որ նկարածա բաներում, թունելներում, անցումներում շենքերի պատին։ Ասում են հայերն են արել։ Ես ասում եմ, ով որ անել է, իմ համար Թուրքիայից, եթե Թուրքա երկրագնդի տակը ինչքան փնթի Հնդկաստան տղամարդ կա, բռնաբար է նրա ընտանիքը։ Վերջ։ Կարճ կոնկրետ, ով որ արել է։ Կապ չունի, իմ համար ինքը Թուրք է։ Եթե Թուրք է ու արգիշտ Քարամյան, դու սրանք չես գտնում, ուրեմն հասել եմ քեզ, էլի եմ կրկնե, բանկի տանելուց հետո դու էլ ես փայքես, խփել են տալու, ես 100 անգամ եմ ասում, լավ է, որ ինձից հետո որոշ բրոկերներ վերցնում կրկնում են, ոչինչ, նորմալ է։ Իմիջայլոց, ինշուրանսի լավագույն նաև մեջը համագործակցողը ՀՀ քնչական կոմիտե արգիշտի Քարամյան։ Բա հեսակասը ինչ անենք, բա ինշուրանսը տե պտի անենք, ուրիշ տեղ չկա, փող վարչապետի, էլի ձեր խնամի բարեկամ, հա, ուրիշ կորտ չկա ձեզ։ Այդ ոնց ալլու, որ Ալենի քոնթի աղբերը շահումա բոլոր տենդերները, ու ասվալտը նենց անում, որ ձեռով պոկվումա։ Ոնց ալլու, որ բոլոր ես տենդերների ինշուրանսը վերցնումա Մհեր Գրիգորյանը, Քոչարյան հետ, բայց Քոչարյանին դատում եք, արա, բա Արմենիա ինշուրանսում եւ բանկի խորհրդներում ինչի՞ չեք դատում Արջին բանկի, հա։ Արջին բանկը միշտ եղել է Ղարաբաղցիներն են, Անուշաբան Դանելյանի աղբորինը, որ փախել է Գերմանիա, չգիտեմ եմ իստից ուրեր փախել, բա ինչի՞ չեք դատում ոչ մեկին, որտեղ նույն այլասերված թմից եք, հերթով, որտեղ դու ես ին, ես ասել եմ արդեն։ Սերժը ժամանակվա պաշտոնյա, ես 22 տարեկան դատախազության դատախազ։ 23 տարեկան, մալադես։ Ասենք հաջորդ հարցին։ Սրանք բոլորը պատասխան են տալու, ժողովրդի շուտ։ Բոլորը, ու ոչ թե պատասխան են տալու գնդակը հարվելով, սա կլինի փրկություն։ Դաժան նստելով հանքերում ուրանի եւ մնացած հանքերում։ Դա ժան, երկարաժամկետ ուն է զրկվել, ասել եմ, դանգլար դառնալ ու նստել բերդ։ Ինչ փող է պահել է սնունդը վրա ծախել 100-150 հազարով։ Ինչ ես ուզում ուտես, հավ, հավի հատը արժի 1 միլիոն դրամ։ Չունեմ, սոված մնա։ Վայ ունեմ, ունեմ, Ամերիկայի ես ինչ բանկում, ես ինչ մորքուրիս տղու անունով եմ պահել։ Օքեյ, բեր, վճարի կեր։ Ինչ ես ուզում, խոսի չալաղաչ, չունենք, արժի 5 միլիոն դրամ, չունեմ, Շվեյցարական բանկի հաշվից մի օր գալիս է։ Ուտենց, դանգլար լրիվ։ Շատ ճիշտ process է։ Մարդում մատով չես կպնում, հոգեբանորեն, եւ այն թալանացը ունես զրկում ես բերդում, մինչեւ սատկինք իրա։ Ասենք հաջորդ հարցին, որը վերաբերվում է ቱրիզմին։ Իմիջայլոց ասեմ ես ձեզ, որ ቱրիզմը Հայաստանի տարածքում շատ բացի թողի վիճակում։ Մի կասեք, յա, վայ, վայ, ես ոչ թե ասում եմ ቱրիզմը, որ տանեք ցույց տակ, այլ ቱրիզմի վերահսկողությունը։ Ո՞վ է ቱրիզմը վերահսկում։ Պետական այն մի հատ ընկերություն կար, փնթի-մնթի, որը վերահսկում է, կառավարությունը չի վերահսկում։ Նախ, ቱրիզմը Հայաստանում ቱրիստական որևէ ընկերություն չի գովազդում։ Ինքը փող չի դնում, ինքը միայն աշխատում է այն միջազգային, ասենք, booking, TripAdvisor, մնացածի ինչ որ բաների վրա, որ գրեն լավա, աչոք ստանան գան, դրա համար էլ երկիրը էս վիճակում է։ Տուրիստականի տերերը փող չեն դնում, խնայելով իրենց գրպանը, ուզում են փող աշխատել ቱրիստի վրա, նեղելով բնականաբար ում հայ գիդերին աշխատոնի։ Ինչ են բողոքում բազմաթիվ գիդեր ինձ։ Նախ ቱրիստականի տերերը ստիպում են, որ հյուրը ቱրիստը միշտ ճիշտ է։ Հիշեցնեմ բոլոր ቱրիստականի տերերին, ով որ ասում է ቱրիստը միշտ ճիշտ է, կգաք մոտս որպես միջազգային կարգի մասնագետ 5+ աստիճանի, ռեստորան հյուրանոցային համալիրների, ես ձեզ այնքան կբացատրեմ ճիշտ ու սխալը, ձեր մեջքին անկախ նրանից տղայեք թե կին, 5-րդ համարի, 7-րդ համարի դոշեր կաճի։ Ոչ թե դոշերի տեղը որ ուրախանանք, մեջքներին, որ հետևից անցող ቱրիստը ձեզնից հետևից օգտվի։ Ինչ անշանքում ቱրիստը միշտ ճիշտ է։ ቱրիստը միշտ ճիշտ չի կարա լինի։ ቱրիստն ու կլիենտը եւ որոնց որ ասում են ռեստորանի հյուրը այն ժամանակա ճիշտ դնում, երբ որ ինքը իրեն պահում է հյուրի նման։
Եթե ինքը պետք է քիթը մաքրի ու գցի ավտոբուսի մեջ, ինք անգամ ավտոբուսի վարորդը նկատողություն անի, հելնի հիստերիկանա, գրի, փողը հետ ուզի, տուրիստականի տերնի իր փողը չկորցրի, յո, դուք եք մեղավոր վարորդին ու գիդի շտրաֆանը։ Այլա սերված վերանից բռնաբարված թուրքի տակ պարկասների հավաքածու, ես դիմում եմ տուրիստական ընտերերին, ովքեր ցես բանեն արել։ Տղայեք զանգեք, ես ձեզ կասեմ։ Ինչ անշանքում տուրիստը քիթը մաքրի գցի գետին զգուշացնեն ու իմիջայլոց այդ տուրիստն է Ռուսաստանի հայը։ Իմիջայլոց դիմում են բոլոր գիդերուն բոլոր տուրիստական ֆիրմաներին։ Մեկիտ անունով մի հատ բողոք եկա, որ աշխատողներին հայ նեղել եք։ Գիտեք չէ ձեզ ինչ կանեմ։ Չեք պատկերացնի ինչ կանեմ։ Դուք գիտեք, որ մի բողոքը դա 100 տուրիստի կորուստ է։ Մի գովելը բոլոր էջերը կմտնեմ ձեր տարած, բոլորի տակ դիզլայք կդնեմ ու կգրեմ ես եմ արել որպես ոչ թե գիդի, այլ տիրոշ լկտության շնորհիվ։ Կգրեմ բոլոր բաներով ու այնքան մարդու կասեմ իմ թիմին, կգրեմ, որ ձեր տուրիստականը կփակվի, եթե դուք օծիվով եք ապրում, գովաշ չեք տնում։ Հարվածի տակես Երանի տուրիստական զգուշեղի բոլոր բիզնեսները չփակեմ, ով ուզում ալնի տերը։ Նայեք, ես լուրջ եմ ասում, կապնվի ներողություն խնդրում, սրանից հետո չտեսնեմ որևէ մի տուրիստական անուններդ բարձր ասելու եմ ատատ։ Հանկարծ չփորձեք փախնել, կթքեմ վրեքդ, լուրջ եմ ասում։ Մեկը ձեր աշխատողից 20-ից 40 000 փող եք պահել, թուրք տուրիստ է, մար թուրքը մտնում ասում, հայկական երաշխություն չկա, ես թուրքականա, դու իրը ստիպում ես կոնֆլիկտ չանես, դու ասում եկա մենակ թե տուրիստը դիզլայք չգրի տակը բան չդնի։ Արա խոդուկ պուտանկա չեք, հելեք տեցի կրուկ կանգնեք։ Տուրիստի համար հետևեք տալի հայ աշխատողից եք փողանում։ Հաթած զգուշացնեմ, հատկապես առաջին է Երանի տուրիստական։ Չափի մեջ եղի, մարդկանց վրա շտրաֆներ չգրես։ Մնացածից հաթած նայեք անուն ազգանուն տնորեններով չհանեմ մայլուղի։ Անես կանեմ մանավանդ են կովկնիկներին, որ կան տակից գործեր են անում իրանց կարճ գործերով, խափլան սուտասան այլասերվասներ քրեական գործերով։ Մարդկանցից փող եք առնում Եվրոպայի ճանապարհները փակա, գիտեք որ այդ երկիրը մի տարով փակա, այդ երկրի տուրիստական փող եք առնում, մերժում եք անում, ձեր 100 000 դրամի խաթը մարդուն ամիսներով մերժում եք խփում, այ այլասերվաս։ Այլասերված կանայք, ես ասում եմ, ովքեր տուրիստականի տեր են, 99%-ը այլասերված եք, զանգեք, պատասխանը կտան։ Բոլոր փաստաթղթերը ճշտված են եվրոպական երկրների կառավարություններից, որ երկինը Հայաստանում մի տարով փակե, որ երկիրը Հայաստան 6 ամսով փակե։ Այդ ընթացքում դուք ստացել եք մարդկանց, հա, ձեզ կուղեցենք տուրիստ, վայ կներ եք, ձեզ մերժում եք, ավ չստացվա։ Որը դուք իմիջայլոց որպես տուրիստական ընկերություն իմացել եք։ Հարյուրավոր մարդկանց, հատկապես Լեհաստանը։ Լեհաստանը մի տարիա փակա, դուք ո՞նց եք Լեհաստան տուրիստ տանում։ Հա՞։ Մի տարիա Լեհաստանը փակա, դուք ո՞նց եք մարդկանց խաբում տե տուրիստ, ձեր 40-50 000 դրամի, 100 000 դրամի համար փողը վերցնում եք, տանումը ցնում եք դեսպանատուն, մարդու մի հատը սկսում եք հետ եք։ Այ բերանից բռնաբարվածներ, զգուշ եղեք, ասել եմ, հատ-հատ կմտնեմ օֆիսները, գիտեք, չէ՞ ինչ կանեմ ձեզ։ Դատական գործեր են սկանեմ, որ արքիշտին բանկ առնի, թրջող Ferrari կառնի։ Կհասցնենք հիմնարկներ, այո, թող ինձ լսում են ոստիկանությունը, բոլորը լսում են հենց հիմա, որտեվ ես գիտեմ, որ լսում են, որտեվ եթե չլսեին, դատարանում չէին ներկացրին վիդեոները։ Լսում եք, բայց բռնում եք, ուրիշ բան եք անում, բայց ստիս բանի համար ասում եք գագուն ասել, բայց իրական խոսք եմ տալի, մտեք տուրիստականների մոտ, քանդեք ոտից գրում, տեսեք ինչ ա կատարվում։ Խիպտի աշխատողը վճարի շտրաֆ թուրքի համար կամ լկտի ռուսի համար, հիստերիկանում է, ինչ եք ասում, Ստալինին ֆաշիստ հելուն գրում է սրանք է, ոհ, ախպեր, լավ գիտ չես, 20 000 դու, իրը, լավ այլի, լավ այլի, ուրեմն Հայաստանում պտի ներկասվի, որ Ստալինը թակավորը, որև է մի այլասերված ռուս, որ ենքան են մեջ ու բերանը մտե, իրեք անգամ սպիդոմետրը զրոյական է, որ այդ խղշ գիդի փողը չկտրվի, կամ այդ ինչա ձեր ընդունած վարորդների վիճակը։ Չստերով ռաբիզ մուզիկա դնեն Կոմիտասից գլուխս կնացրում եմ, վարորդ է, շոֆերըս, ինչ ես, դու պարտավոր ես անձեն տանես, են ինչ ասում ա, եթե Հայաստանը Կոմիտաս պտի լսվի, ազգային պտի լսվի, ոչ թե ձեր քյարթ ու երաշտությունը, Թաթուլ կամ Արտա Դումիկյանն է ձեր ինտելիգենցիան, հա, վայ Դումիկյան ձեզ բոլորով, ձեր ավտոբուսի մեջ կամ ավտոյի մեջ։ Էլի եմ կրկնում, չափի մեջ եղեք, նորմալ իմացեք, կամ ով ա տեսե դիվանագիտական մարդկանց ուղարկելուց, տուրիստականի տերը այնքան փնթիա կարևոր ինքը փող առնի ու շտրաֆ տնի աշխատողների վրա, չստերով, կեղտոտ, ոտերով վարորդ ա գալի, հետը դիվանագիտականի բողոքնա։
Ինչի դուք face control չեք անում, դուք Եվրոպա չեք եղել, ոչ չեք եղել, գալիս եք ստեղ լմլմ ցնում, գնում եք բոլոր ղեկավարներով. Ոնց է լինում, որ տուրիստականի ղեկավարը չի նայում, որ վարորդը չստերով, կեղտոտ ոտներով նստում է. Ու դուք դիվանագիտ եք տեղափոխում, խումբ դիվանագիտական կամ կառավարական. Սա վերջին զգուշացում տուրիստականների, առանցնե ես մի քանի անգամ ասել եմ, չէ՞, զգուշ եղեք, հարվածի տակ չընկնեք, անուն առ անուն կմցնեմ ղեկավարներով, բան բոլորիդ վրա, բոլորդ մախինացիոն գործերի տակ եք, ես էսի կոնկրետ ասում եմ, ազգային անվտանգությանը կոնկրետ, ազգային անվտանգությանը եւ ոստիկանությանը, հատուկ այդ բաժնին, կոնկրետ մախինացիայի մեջ են 99%-ը. Կոնկրետ մախինացիաների մեջ թղթերի սարքել, սուտ սարքել, խապել մարդկանցից փող առնել, տանել մերժել, խապել, քծել, առնել, փախնել, առնել երկրից փախնել, հեռախոսները անջատել։ Բոլոր տուրիստականների վզին դրեք, եթե չեք տնում, ուրեմն դուք հետները փայեք։ Հաջորդ իշխանությունը զբաղվելու է ձեզնով, ովքեր որ այս բաժնին ուշադրություն չեն դարձնում։ Ես սա լուրջ եմ ասում։ Այ քեզ բան։ Փող չեն դնում, մեկին 10 փող են առնում ու 7 տաշկով լացում եմ, տեսել եմ էլի մի երկու օճից են տուրիստականի շեֆերին, ոնց որ են սովետական են ժեկի աշխատող պուտան կեցից ըլնեն, նույն հոգեբանական վիճակով, նույն ձևի գրփող ու այլանդակ ու լրփի լացը դնում են, մի հատ ճիշտ բան ես ասում, հիստերիկանում են, վատացա, դարա մի վանդանոց, վայ ես չեսնից, վայ վայ ես չեմ կարա փող գողանամ, դնում ես վզին, տենում ես որ խելոքան, ես էլ ձեն չեմ անել, բոլորի փաստաթղթային, նամակային, բոլոր գրասներ, խոսասներ, ձայնագրասները մոտս է, նայեք ասում եմ, տուրիստականներ միլիոններ եք աշխատում գողնալով, աշխատեք մարդկանց չկպնեք Հայաստանի, մի թողեք այն նվաստացնեն։ Եվ հաջորդ վերահսկողությունը պետական, ով ձեզ թույլ տալիս, որ նաև դժգոհում են գիդերը, որ մեկը մի հատ ավտո բերի վրեն խփի ասենք ջերմ ու կամ խփի Տաթև, այդ ոչխարը, որը չունի պատմական զրոյական կրթություն, տուրիստին պատմի են ինչ իրան լավ, հա, ռուսն ամեն ինչ արի, մենք ով ենք, մենք ապրելու իրավունք չունենք, որ ռուսը գասի, օ, պարա, հենց նոր հրապարակից նստա Տաթև հետանուց, ասեց հայի գոյություն չունի, ռուսն է այս ամեն ինչը սարքել։ Բա, տես բան էլ կա, գիտեք, չէ, բայց մասնավոր տուրիստական ընկերությունները, որը տենց ձև են տալիս, բա կանչեք պատմության քննություն դրեի, մեջը զապիս դրեք, որ հանկարծ մեջը ռուսին հետև մտնելու 1000 դրամ ավել են տալիս այդ տրանսպորտի մեջ, որ 1000 դրամ ավել են տալի, 19000 ասեք, 20 են տալի, վերջ, դառնում է ռուսի երի, Հայաստան չկա ռուսն ասարքե, ռուսը գալը գնում ախպերս, մա բանով գնացի նստա հրապարակից մի հատ ավտո էր, վարորդը պատմում էր, որ սա ռուսներն են հարել, տեսավ ռուս եմ, այ քեզ այլասերվացություն, վարորդ էլ գնա տեսի կռուկ, քո տեղն դեղա, որդից ուզում ես պատմի, մեկա ռուս ես Երևանում, այդ տեսի կռուկում իսկը քո ռուս Երևանում տեղն է, խայտառակություն այ մարդ, ղեկավարությունը այլասերված բերանից բռնաբարված, տուրիստական սֆերայի ղեկավարությունը բերանից բռնաբարված, վարորդները բերանից բռնաբարված, հետո չեք կարող նորմալ փող աշխատեք, մի աշխատեք, վրաներդ որ հարկ տերվի են անգամա երկիշների պես ասած, մեկը տակը լավ էր գրել, բա Սիրուշոյի անունը չտվեցիր, հարգելի հետևորդ, Սիրուշոյի անունը սկի չկարել որտայ, ուրեմն զրոյ է, գրած էր 15 հոգոն, ովքեր գոնե մի 30,000, 20,000 դրամ տվել են բացի Ռաֆոյից 1,150,000 ու Մարտի Մկրտչյանից 1,500,000, վերջ էլ ոչ մեկի անուն գրած չէր, ուրեմն դուք հաշվեք, որ Սիրուշոն որպես այլասերվացության գերադրանական աստիճան իր տանիքի նման է, կեսրարի նման ավելի ճիշտ, ինան դու իր փորձերը անում ա, այն որ դալմայի մոտ համերգ ա տալիս, ինան դու գալիս ա փորձի գիշերվա 12-ին սկեսու այդ բարձր երաժշտությունը, դըմ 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 դալմայի շենքում, ինքը փորձ անում, ինքը գալիս ավտոներով, լույսերով, գոռացողներով, ղշ, բշ, ընդե բան, աղջիկ ջան, տեղիցդ մի աբրանք չես, դու ոնց կարաս մարդկանց սպանանես, իպր դու ես, նախ դու քեզից ինչ ես ներկայացնում, որ ով ա թքեք ու վրա որպես երկիչ, որ քեզ բրդելով բերին մտցրեցին, բուկետ բերանս չբացեմ մնացածի մասին, հելը որ այսքանը ասում եմ, գոնե այսքան մարդ եղի, կեսրարիտ նման այլասերվածի զավակ մի եղի, գոնե հորդ քաշի 1%, եթե իհարկե հերը տա, 1% քաշի հորդ,
Ավելի զուսպ եղի, դու քաշեցիր քոչանին, 12-ից կեսը սկալի փորձի ու բաց, շենքի բակ, որ ինչ ցույց տաս, շուտ արի 9-ին արի, 10-ին արի, 5-ին արի, առավոտ 11-ին արի, 12-ին արի, դու 12-ից կես պետի գաս, որ շենքում հիվանդ բան մարդիկ կան ճնշումով, դուք գիտեք ինչ ա դա, ես երաշտությունից փոքրի շատ է հասկանում եմ, քանի որ 32 տարի օբյեկտ եմ աշխատացրել, բիտոնը, բետոնը ժողովուրդ, ահա որ քաշում է միայն ցածրները, այսինքն այն այ է քաշում, դու շենքի կողքը դրած խփում ա բիտոնին, մինչև 14-րդ հարկ, մինչև ժամը 1-ից ես, հետո, սիրուշոն համերգ պետի տա, սիրուշոյին լսողն ով ա, որ համերգ է տա, խայտառակություն Հայաստանի Հանրապետության կործաման հիմքը դնողները, Հայաստանի Հանրապետության 34 տարվա ղեկավարներ եւ նրանց համակիր լմլմ ցնողներ, կապ չունի ինչ պոստիա, պետական պոստիա թե բիզնեսմեն, հենց բոլորիդ ֆեդերացիաներով են մտնելու տանել այդ, դուք չեք պատկերացնի, ֆուտբոլի ֆեդերացիա այդ միլիարդների քցոնը հայերի հանդեպ, դու դեռ պատասխան ես տալու, շատ ցաներ ուրել փախնես, ասեմ քեզ, գիտես, չէ, ուր փախնես, պատասխան ես տալու, խուլ Աֆրիկա է փախնես, այնտեղ են մարդկա, բռնելու են քեզ, գիտես ինչ անեք այդ միլիոնների դիմաց, եւ մյուս ֆեդերացիաներ, թենիսի ֆեդերացիա, սրա ֆեդերացիա, նրա ֆեդերացիա, որից մեծ մասը դեղ եք վրցնում ֆեդերացիայի անվան տակ, շորերի մեջ, հագուստի մեջ, տես բան չկա, ձեր օբյեկտներում, ձերի հետ, իբր սպորտ եք անում, դեղ եք վրցնում, լսեք, քնչական կոմիտե, մտեք ստուգեք. Այսքանով ավարտում եմ Հայաստանի մասը 5 վայրկյանից միջազգային լուրերի։Հաղորդման երկրորդ բաժնում կներկայացնենք միջազգային լուրերը։ Նախ ամենաառաջին ուզում եմ ներկայացնել լուրերը Իսրայելից, որը սենսացիա է, որը շատ նման Արցախի Հայաստանի ղեկավարության կողմից Արցախի հանձնման դավաճանությունը, որը գալիս է կրկին անգամ Իսրայելից, որ մեկնաբանել են նույնիսկ իսրայելական ոստիկանությունը, ուրեմն բանից պարզվում է, որ իսրայելական հատուկ ծառայությունը եւ ոստիկանության հատուկ ծառայության բաժինը տեղյակ է եղել Համասի հարձակումից, որ ես ասել եմ հենց առաջին օրը, անցած տարվա հոկտեմբերի 7-ի 8-ի հաղորդում ես նայեք, որ իսրայելի կառավարությունը 100% փայ է սրան, քանի որ չէր կարող պատշարած տեղից հատուկ տանային փառատոն անեին Գազայի պատի մոտ, որ լցվեին ես ու իրենք չկարողանային դիմադրեն եւ այդքան մարդուն կոտրեն։ Ինչպես տեղեկանում ենք հատուկ ծառայության մի բաժնի ոստիկանական վերահսկողության եւ պետական վերահսկողությունից, ոստիկանական հատուկ ծառայության բաժինները նախորոք տեղյակ են եղել հարցակման համար, նույնիսկ հեռախոսը համարներ են բաժանը արաբներին, նույնիսկ կարողացել են սխալ SMS-ներ ուղարկել, կարողացել են SMS-ների տեքստերը խառնել, որպեսզի այդ մարտիկը լինենը տեղ կոտորվեն եւ հաղթանակ լինի։ Հետ գրություն Հայաստանում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը 34 տարվա մասնակցել են Արցախի հանձնմանը, հանձինս Ռոբերտ Քոչանի, որը Ղարաբաղ Տելեկոմից հանձնում էր Եվրոսական Սիստեմայի ընկերություններից ամբողջ ինֆորմացիան, Հայաստանի կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ապահովում էր գեներալիտետի հետ զորքերի կոտորածը եւ իրենց փախուստը, իրենք որ մաքուրտուս կան, հնդուպ արգիշտի փոխանելը, Սերժ Սարգսյանը եւ մնացածի թիմը ներքին ճանապարհներով ԿԳԲ-ի դոսիեներով ապահովում են հետևից խփելը հայ այն մարդկանց, ովքեր կփորձեին կանգնել, որը կատարվեց 44 օրյայից առաջ քարորիայում ստուգողական աշխատանք տարվավ։ Բրավո։ Տեսնում եք, որ ծրագիրը նույնն է, նույն ձև գոռում էին, մենք հաղթելու ենք, բոլորը տեկեք ձեր կասկեքով, Նաթանյաուն, այս վիճակն է իմ Իսրայելու, իսրայելես պատերազմում պարտվելու ես, առաջորդից ասել եմ, իհարկե միանշանակ այո, որտև իսրայելի վերջ դադրվելու, ինչի, որտև եսպես ավորոշել, ընդհանուր խաղը, իսրայելը պիտի նոր երկիր ստանա, սա ասել եմ Ադրբեջանի տարածքով 16-ից 20,000 քառակուսի կիլոմետրի վրա, սա եսպես, սա իսրայելի համար, եւ իմիջայլոց ինֆորմացիա է լծվել նաեւ, որ 5 աչք ընկերությունը, որը զբաղեցնում է համաշխարհային հետախուզական ծառայությունների միություն անգլիախոս երկրների, այսինքն Մեծ Բրիտանիա, Նոր Զելանդիա, ԱՄՆ,
Anglia, եւ ներողություն, ԱՄՆ, Կանադա։ 5 երկիր՝ Մեծ Բրիտանիա, Կանադա, ԱՄՆ, Նոր Զելանդիա, Ավստրալիա։ Այս 5-ի խորհուրդը, որը ժամանակին ստեղծել էր առաջին խորհրդային սառը պատերազմի տարիներին ASIUS-ը, հետագայում նրանց ձեռքի գաղտնի գործներ Սենտոն, Սիատոն, բնականաբար ՆԱՏՕ-ն, եւ այսօրվա դրությամբ այդ գործը նաեւ փորձում են կատարել Իրանի հանդեպ իբր ռմբակոծման, որին ես չեմ հավատում, իրար հետ բարեկամ եմ, բայց ինֆորմացիան էլ Իսրայելից ալացվել, որ 46 իրանական օբյեկտ գտնվում է հարվածի տակ։ Հիմա գալիս ենք մեր ոչխարացին հարևաններին։ Ոչխարացին հարևաններն ասում են, որ Իսրայելը մեր հետ է զենք տալիս, Իսրայելը իրականում ինչի է Ադրբեջանին զենք տալիս։ Ադրբեջանի զենք է տալիս եւ խփելու են Ադրբեջանի տարածքից, կամ խփեն Իսրայելից Իրանը խփելու Ադրբեջանի տարածքին, որը հայտարարվեց, որպեսի մաքրեն այդ տարածքը, որի վրա ստեղծվի հրեական պետությունը։ Հրեական պետությունը ստեղծվելու է ծովափին, չի լինելու Արցախի եւ մնացածի տարածքում բնականաբար, սա կբերի հայ հրեական երկարաժամկետ կրվից, քրեաները չայերի հետ չեն կրվում, նրանք հայերին համոզում են փողով եւ տանում սպանում կամ ձուլում սարկում են ջյուտի ստրուկ, ոնց որ Սեյֆիլին, Պապյանին եւ դրանց բոլոր թիմին մասոնների հետ Ամերիկայից ֆինանսավորողների օգնությամբ, մասոնական օկյակների եւ ԿԳԲ-ի օգնությամբ, այսինքն Ջհուդը հայ հետ ուղիղ պատերազմ չի մտնում, մի անգամ ամտե են էլ ճախվելա շատ չոր Տիգրամեծի ժամանակ, Սելևկյան պետությունը, որ հայերը վերացրեցին Տիգրամեծը, նրա մեջ էր մտնում Իսրայելը, մի քանի վայրկյան պատերազմ եղավ Հրյաստանում, պատերազմը որն է, մի հատ թեթև ճակատամարտը ջարդին գծե մի կողմ, հետո հրյաներին Տիգրանը գաղթեցրեց Հայաստանը, չգաղթեցրեց ավիճի, ճիշտ պատմությամբ նրանք խնդրեցին հայերին գան, որպեսի չկոտորվեն, սուտ տեղեկությունը թե գաղթեցրեց, Տիգրանը ընդունեց, որի արդյունքում է Տիգրանի գլուխը կերան, Տիգրանը կերտը բացին, ազնին հռոմեական կլանի իրենց ժողովրդին, իսկ Արտաշատում նրանք մնալով Հայաստանում իրենք չկոտորվեցին, շատացան, ստեղծեցին Բագրատունյան թագավորության միջուղը, այս մասին հեսա կանրադառնամ, թողենք հրեա այս պատմությունը, քանի որ մենք այս ընթացքում ունենք ավելի հետաքրքիր բան։ Ամենահետաքրքիր բանը Մոլդովայում տեղ ունեցավ վերջնական արդյունքները 50.03%-ով, այսինքն ընդամենը 88 ձայնի առավելությամբ հաղթեց, որ Մոլդովան մտնում է Եվրոպա։ Ինչ է այսքան դժվար, ինչ է այսպես, մինչև գիշեր հայտնի էր, որ Մոլդովան չի մտնելու, բայց գիշերվա ընթացքում գործողություն կատարվեց, որի ընթացքում կարողացան 88 ձայնով ապահովել, պատյասխան չէ, 4 միլիոն բնակչության մեջ, 4.2 միլիոն բնակչության մեջ կարողացան ընդամենը 88 ձայնով հաղթանակ տանել։ Բրավո, բրավո, ուրիշ բան չունեմ ասելու, ինչի, որովհետև նախ Մոլդովան ամբողջությամբ, ով չի ճանաչում, ես երկու բառով ասեմ, խորհրդային միության անկախություն ստացած երկրներից Եվրոպակայում ապրող ամենաաղքատ, ամենաանտեր երկիրն էր, որտեղ կար մի մարդասպան արնախում օլիգարխ, որը մարդկանց էր ծախում, ամեն ինչով զբաղվում էր, թմրադեղով, մարդ վաճառելով, օրգան վաճառելով, մարմնավաճառներ, աղջիկներին գողանալ մարմնավաճառներ վաճառելով, թե ԱՍՀ-ում, թե Եվրոպայում, մանկապղծությամբ Միշկո էր անունը։ Միշկոնը Միչալյոս Ռոբերտ Քոչանի մոտիկ ընկերն էր Սերժ Սարգսյանը, եկել էր իրանց մոտ Հայաստան իրեն ժամանակ։ Ինչ էր անում այս այլասերվածը, մտնում էր մարդկանց տուն, ինչպես տեղացիներն են պատմում, ասում էր «Էսկո տունը 3 սենյակա, հա 2000 դոլար փող եմ տալ», ասում էին «Ոնց երախոն խփում էր»։ Ասում էր «Վաղը գալու եմ քեզ խփելու»։ Արագացրա հարցիս հետ համաձայնվի, մարդիկ այդ 2000-ը ստիպած վերցնում էին ու երկրից փախնում կամ ճանապարհին էին խփում, իր ախրանիկները բռնում էին, միատը խփում էին այդ փողն էին ձեռներից վերցնում։ Մի խոսքով, այսպեսի այլասերված էր, Մոլդովան հետո փորձեցին մի փոքր մաքրել իշխանական տարբեր ձևերում, բնակչության 4.200.000 բնակչության ուղիղ 2.2 միլիոնը, 2.1 միլիոնը արտագաղթեցին Ռուսաստան եւ ստացան քաղաքացիություն։ Բոլորը, ովքեր Մոսկվայն ապրում, գիտեն ինչքան մոլդովացի է ստացել, եւ նրանք զբաղեցնում են միջև ուզբեկների գալի ամենացածր նիշը, նրանց բարձր գործ չեն տալիս, որի դիմաց Մոլդովային պիտի գաստան, եւ Մոլդովայի իշխանությունը պրոռուսական, ոնց որ Հայաստանի լմլմ ծնող իշխանությունները։ Իսկ մյուս մասը, որը Ռումինիան հետ կրկին անգամ հելա որպես իրեն ազգակից, մյուս մասը ստացան ռումինական ազնագիր, բայց քանի որ ռուսական եւ ջուդական մաֆիան է ստեղ ուշեղ, այդ Միչալյոց մոլդովական ջուդական մաֆիայի ղեկավարը Լիբերմանն է, ով Իսրայելի հազար տարի նախարար եւ այլն պաշտպանության նախարար, հակահայ լրփի տղա Լիբերմանն է, Ավեգադոր Լիբերմանը, եւ Մոլդովայի իշխանությունը այդ Միշկոից հետո հանձնին մնացած ջուդների, որից ամենանշանավորը Իլան Շեյքնը։
Elon Musk, Elon Shek, սկսում եք, չէ՞։ Այս ջհուդը ծնվել է Tel Aviv-ում 87 թվականին, նրանից հետո անկախությունից որոշ ժամանակ անց նրան ուղարկում են իբր Մոլդովայում գործ տանել ու դառնում է Մոլդովայի ամենահարուստ մարդը, մի խոսքով սպանություններ, տեղի առևտուր, զենքի առևտուր, ամեն ինչի մեջ կա ռուսական զենքի առևտուր, գրանցելով Մոլդովա եւ վերելով Պրիդնեստրովե, եւ այս անասունը, որը տիրում է Մոլդովայի ամենաշատ ունեցվածքին, ամեն ինչի իրանն է Մոլդովայում, սա է եւ ռուսական շունիկը փորձեց այնպես անել, որ Մարիա Սանդու, որը եվրոպական եկավ, Եվրոպա մեծ ղեկավար եկավ, Սանդուի դեմ փոխել իշխանությունը, ճիշտ է, միասին կատարվեց նաեւ նախագահական ընտրություն, եւ Սանդուն հավաքել է 40% մոտ ծայրեր, իսկ մյուս տեխնացում ընդդիմադիր 20%, այսինքն գնում են երկրորդ փուլ, մեկը 30, մեկը 20, մեկը 40. Երկրորդ փուլ են գնալու։ Հիմա երկրորդ փուլի ընթացքում, եթե հանգարցակի հաղթեց, օրինակ եմ ասում, հաղթեց ռուսական կողմնորոշմանը, սա լինում է խայտառակություն, երկիրը գնում է Եվրոպա, ղեկավարը ռուսական կողմնորոշման։ Քաղաքացիականը սարքելու են, դրա համար պետք է այնպես անեն Սանդուն հաղթի, որտեղ վերջի պահին ռուսական կողմը ավելի շատ է, վերջի պահին կարողացան այնպես անել ու լավ են արել։ Ես շատ ուրախ եմ, որ կոտրել են Ռուսաստան ասմաձայները, կոտրել են ով ասում ռուսը։ Ես համաձայն եմ, լավ են արել կոտրել են, որտեղ Մոլդովան հերթական երկիրն է, որը վերջապես դուս եկավ ռուսական ուղեցերից։ Ի դեպ ասեմ, որ տեղի գագաուզները, որոնց մասին ես խոսել եմ, դրանք քրիստոնյա թուրքերն են, որի համար էլ թուրքերը նրանց անվանում են գագաուզ երկու երեսանի, բայց իրականում իրենք էլի գորշկայլերի ամենաշատ զինվոր իրենք են տալիս, Թուրքիան տարեկան 10-ից 20 միլիոն օգնում է, այս գագաուզների սուտ ինքնավարություն սարքեց Ռուսաստանը, գագաուզները 96% քվեարկել են իօքուտ Ռուսաստանի։ Այսինքն այլասերված ազգություն են, ես հետները շփվել եմ, շատ ահավորված մարդիկ են։ Իմիջայլոց ասեմ, որ գագաուզների խորամանկության, պատյասեք, թուրքը քրիստոնյա, այսինքն շատ դեբիլների աչքին ինքը ցույց է տալիս, որ ինքը քրիստոնյա, ինքը տակից հոգով թուրք է, թուրքի մոտ հակառակն է, քրիստոնյան մամեդականից չի տարբերվում։ Եվ այս գագաուզների իմիջայլոց ազգանունները, ես հաղորդում արել եմ գագաուզիայի անկախության համար, ազգանունները հայկական վերջավորություն ունեն, Յանով են ուղարկի, բառերը չես հասկանում, օրինակ Օտյան, Բատյան, Սլոբոդյան նման ազգանուններով, Գանդինելյան, իրենց առաջի անկախություն իբր ստեղծողը Գանդինելյան էր ազգանունը, պարզ է։ Սա Մոլդովայի մասին, այսքանը այսօրվա միջազգային լուրերից, երրորդ բաժնում կանադառնանք հայոց պատմության հետաքրքիր էջերին, որը ոչ միտեղ չեք լսել, մնացեք մեզ հետ, 5 վարկյանից կշարունակենք։ Հաղորդման երրորդ բաժնում ձեզ կներկայացնեմ հայոց պատմության մութ էջերից մի քանի, որը թե միտումն ավորտ է հենց այնպես մութապահվում, որ շատ մարդիկ չիմանան։ Ես միշտ կրկնելում ունում ու կրկնում եմ, հայոց պատմությունից ինչ գիտենք, հենց մարդուն հարցում ես, ասում Վարդան Մամիկոնյան, պապթակավորը նորեն սովոր է, երբան Տիգրան Մեծ, վերջ, Անդրանիկ, Նժդե, էսը։ Բայց մենք ունենք հզորագույն մարդիկ, որոնց մասին ես պարբերաբար անդրադառնում եմ, հիշեցնեմ, որ անընդհատ հիշեցնեմ, որ մարդկանց մոտ տպավորվի, ես ունեցել եմ հաղորդում Կիլիկիայի գող Վասիլի մասին իշխանի, որը գող բառը կապտված չէր օրենքով գող ձևակերպման հետ, քանի որ ինքը կարողանում էր թուրքերին իրար դեմ հանել և կոտորելուց բացի թուրքական այդ խմբավորումներից հայկական տարածքները կցել իր տարածքին, ոնց որ գողանար կցել, դրա համար է ածականը գող Վասիլ էր, ինչպես ասում են Վասիլևսը, մի աշկանի Սև Վասիլևս, տարբեր բաներ են ասում ռոմեական։ Ես ներկայացել եմ Փիլարոս Վարաժնունու մասին, որ եթե չլիներ Փիլարոս Վարաժնունին, Կիլիկիայի պետությունն է չէր լինի, քանի որ ինքը սկիզբ դրեց սկզբնական շրջանում հայկական կործանված թակավորությունից հետո այդ տարածքները պահելու։ Եվ խոսել եմ Գայլ Վահանի մասին, խոսել եմ Վաչե Մամիկոնյանի մասին, մեր հզորակույն Վաչե առաջին Ա իշխանի մասին, Վաչե Բ Մամիկոնյանի մասին միայն քիչ բան կարող եմ ասել, քանի որ նա գալով արդեն գահի իր հայրը, որ Պարսկաստանից եկավ զորքով, Վաչեին դրեցին հայոց հրամանատար, զորքերի սպառապետ, որը մահացավ պարսիկների դեմ մղվող Արսկեի պատերազմին,
Եվ նրանից հետո եկան ուրիշ նախարարներ։ Հիմա հերթով կանրադառնանք նաև արաբական ժամանակաշրջանի մեր գաղտնի ճակատամարտերին եւ մեր հայ ազգի հերոսությունները։ Նախ ասեմ ձեզ, որ արաբները, որ եկան Հայաստան, առաջինը երբ եկան, երբ որ Հայաստանը պարսկական գահը գցեցին եւ իշխանության եկավ Դամասկոսի Մուավիա զորավարը, նա հայկական այդ ժամանակվա մարսպետ Թեոդորոս Ռշտունու հետ կնքեց պայմանագիր, կարծեմ 637 թվականին, եթե չեմ սխալվում, երևի 637-ից մինչև 40-ը տևեց, որ Հայաստանը մի փոքր հարկ էր տալու։ Հետագայում արդեն Մուավիան տեսնելով, որ ինքը հզորացել է զորքերը մեկին 10 շատացան արաբ ժողովուրդը, հարցակվեց, գրավեց Հայաստանը, բայց էլի չգրավեց այն ձև, որ վերացնի։ Հայաստանում նշանակեց ոստիկան, հայկական խալիֆատի ղեկավար սկզբում արաբներ էին, հետո քիչ-քիչ փոխեց հայերի, որտեղ հասկացավ, որ հայերը չեն դիմանալու, անընդհատ սպանելու են։ Եվ Հայաստան Արմենիա խալիֆատի մեջ էր մտնում, աղվանքը այսօրվա քոչվորների տեղը նույնպես եւ Վրաստանը, որոնք չկան։ Հետագայում այդպես անկախացավ, սկսեցին հայոց թագավորները քիչ-քիչ ամեն մեկի իր տղուն լավ տղա ալնել։ Մեկ Գուրգեն Քյուրիկեին տվեցին Տաշիր Ձորագետը, ասին ոչխար գնա այս հողերի վրա մնա։ Էմի ոչխարին տվեցին Վիրկի տարածքը, ասացին գնա Բագրատ, Բագրատունի դու դիր Բագրատյոնների պետությունը։ Դես ասում եմ, չէ՞ ջուդական գիծ ունեին Բագրատունիները դրա համար։ Հայաստանը քիսին։ Հիմա ես կխոսեմ հայկական ապստամբությունների մասին, որոնց ղեկավարները բավական լավ մեր զորավարներն են եղել, որից հետո էլ կտրվել է ցավոք սրտի Մամիկոնյանների տունը։ Իսկ ինչ եղավ, որ արաբները մտան հայերին 705 թվականին, կարծեմ, հավաքեցին Նախիջևանում, ասացին ժողովա, եկեղեցում 500-ից 600 նախարարի հավաքեցին, եկեղեցին փակեցին, վառեցին, որպեսի ազգային պաշտոնական Եա ազնվական ցեղերը վերանան, պետությունը վերանա։ Չնայած նրանից հետո մնացին էլ իշխաններ, բայց հիմնական մասին վառեցին։ Ունենք մենք իշխաններ այդ ժամանակ արդեն բարձանում էին Օրբելյանները, բարձանում էին Վաչուցյանները, բարձացել էին արդեն Բագրատունիները, կային նաև մյուս կամսարականները, Մամիկոնյանները կային։ Հիմա կներկասնեմ մի բան, Արծնեի ճակատամարտը, որի ժամանակ 1775 թվականի ապրիլի 24-ից մինչև 25-ն ատևել, հայկական 5-ից 10 հազարանոց զորքերը, որտեվ տարբեր տվյալներ կա, կրվել են արաբական Ամն Իբրահիմի 30 հազարանոց զորքի հետ։ 30 հազարանոց զորքի հետ կրվի ընթացքում հայերը ունեցել են շատ մեծ ճակատամարտ, որի ընթացքում հայերը կոտորվել են։ Ինչի, ո՞նց է եղել։ Ուրեմն սկզբնական շրջանում, որ նրանք գալիս են արաբական աշխարից, տեսնում են, որ հայերը փորձում են ապստամբություն անել։ Սա միջալուց եղել է ամեն վերջին ամենամեծ ապստամբությունը արաբների դեմ։ Հետո արդեն մյուս տարում եղավ արշավանքը Բուղայի մյուս 100 ամյակում 805 թվին թուրք արդեն զորավարը եկավ Հայաստանը արյան մեջ խեղտեց գենոցիդի, որից հետո հայերը բարձացան, արաբներ ընկան, հայերը սկսեցին անկախություն ստանալ Սմբատ Բագրատունի եւ այլն։ Եվ ո՞նց եղավ այս պատմությունը։ Նախ պատերազմի մասնակցողները Բագրատունիներն էին, եւ հիմնականում նրանց ղեկավարությունն էր եւ Մուշեղ Մամիկոնյանը, վերջին Մամիկոնյան ընտանիքը։ Հայ, ուրեմն սկզբնական շրջանում, որ սրանք արաբները մտնում են Հայաստան, երկրորդ անգամ եւս Արշավի, որպեսզի կանգնեցնեն հայկական ապստամբությունը, տեսնում են, որ հայկական զորքերը 1500 զինվոր են հավաքել, որպեսզի միանան մյուս 5-ից 10 հազար զորքին։ Ես այսպես եմ ասում, քանի որ պատմության մեջ միտեղ գրած է 5000, միտեղ 10000, դրա համար ասում եմ 5-ից 10000, ըստ երևույթին երևի այս հավաքած զինվորներն էլ հետն են հաշվել, որովհետեւ հավաքած զինվորներով իրար հետ կլնեին մոտ 8-9000, ընդունենք 10000, ուրեմն որ այս հայերը սկսում են երևի բարձր ավելի իրենց ասասները ասել կամ լրտեսներ են ունենում, որի մասին տեղեկություն չկա։ Եվ հայկական զորքերի 1500 հոգուն դարան մտած արաբները միանգամից 30 հազարով շրջափակում են 1500 հոգի, շրջափակման մեջ կոտորվում են։ Սրանք ինձ թվում անտեղ մեկին գերի են վերցնում, տանջում են, ասում են, որտեղ են միանալու, գալիս են հանկարծակի ճակատամարտի, հայերը այս ճակատամարտում ծանր պարտություն են կրում, որի ընթացքում զոհվում է 3500 հայ, այդ թվում նաև զորավարներից բացի Մամիկոնյանների տոմի բոլոր տղաներն ու ցեղը, այսինքն Մամիկոնյան ցեղը վերանում է, որը մի քանի 100 ամյակ այլևս ցայն չեն հանում Մամիկոնյանների մասին։ Ամատունին ալնում, ամատունիներն են կարողանում մնան, ամատունիներից մեկն ամահանում։ Պարզը, սա լինում է արշավանքի վերջը, որով արաբները վերջ են տնում արշավանքին։ Բայց երբ որ արաբական խալիֆատը արդեն թուլացել էր, արդեն բաժանվել էր 100 երկրի, իրենք իրար էին ուտում, Հայաստանում բավական լավ սկսում են իշխանները ծաղկել։
Եվ Հայաստանի պետության կորուստից էլ հետո էլի 1375 թիվին նշում, բայց իրականում այդ թիվը չես ասել է, մինչև 1470-1501 թիվ։ Այս մասին կա բավական լավ տեղեկություններ, քանի որ այդ ժամանակ արդեն Կարակոյունլու և Աղկոյունլու, այսինքն սև ու սպիտակ ոչխար ցեղերը թուրքմենական լծվել էին Հայաստան, որից մեկից է ստեղծվեց այս քոչվորները շատ արդեն ուշ ձուլվելով տեղի ազգերի հետ, իրենք ասել եմ իրար դեմ կռիվ էին անում, իրենք իրենց կենթանու պես էին պահում, որտեղ ով պահում էր սև ոչխար, հարազատ եղբայրը, ասում էին սև ոչխար, աղջիկ տղա, ասում էին սև ոչխար, ով պահում էր սպիտակ ոչխար, ասում էին սպիտակ ոչխար։ Եվ այսպես եղավ, որ երկու եղբայրները, մեկը մի ցեղի ղեկավարներ, Ջիվանշահիրը սպիտակի ղեկավարներ, Կարայի Սևի ղեկավարը մյուս եղբայրներ։ Իսկ այս մյուս եղբայրը, որը Հայաստանում Լենք Թեմուր երեկ է, Սերեկ է, Ներեկ է, Հայաստանը ամայացել էր։ Եվ սարերից լցվել էին արդեն քրդերը, բաները սկսել էին ամայի հայերը փախել էին, բնականաբար 100 հատ պատերազմ, ամեն տարի 2 պատերազմ, ոչ մի ազգ չէր դիմանա, ես դրա համար եմ ասում, մեր ազգը հերոս է, ով լիներ մեր ազգի տեղը լրիվ կվերանա։ Եվ հայերից, որ մնում են մի քանի իշխանություններ, մնում են հիմնական վաճությանները, օրբելիները եւ մնացած իշխաններ, ինչպես նաեւ արծրուներն են մնացած լինում, քանի որ արծրունյաց թեմը իրեն կցեց պարսկական կողմին, որովհետեւ հենց այդ պատերազմում պարսկական կողմին կցեց, որպեսզի կարողանա ինքը պահի հայերին։ Հիշում ենք, որ արծրունիները նաեւ եվրոպական գրություններում համարվում են հին հայկական կողմ, առանձին թակավորություն, քանի որ իրենք միշտ պարսիկների հետ են եղել, փորձելով Հայաստանը հրաժարեցնել քրիստոնեությունից, ասել են, որ կրոնը Հայաստանի հեթանոսը բազմաստվածությունն է ճիշտ, ոչ թե ջհուդական կրոնը, այնպես որ հիմա շատ որ իրար մեջ այսպիսի բաներ ալնում, դեպատներ ալինում, սա նաև հարցի մյուս կողմն է, ես օրինակ կցանկանայի, որ արունչը հեղեին իրար, կցանկանայի, որ երկու կողմն լինեն ազնվությամբ, որտեղ հիմա մենք ոչինչ չունենք արծրունների տարածքից։ Հիշեցնեմ ձեզ, որ արծրունները դա վասպուրականի բունհայկական տարածքներ, միջին չափը 50-ից մինչև 100,000 հեղեր իրենց թագավորության տարածքը, բնակչությունը շատ խիտ հայ, ու այն ժամանակ ունեցել են 50 հատ քաղաք, 1,100 հատ գյուղ, այսօրվա Հայաստանի չշատ է տերիներով 10-րդ տարում։ Եթե իրար չուտեին, սրանք չգնային Հռոմին, չխնդրեին, հիմա այդ մասին չպատմեմ, Հռոմին չբերեին, ասեին, արի Հռոմ ոտներդ լպստեմ, դու քրիստոնյա ես մեր հայրին սպանի, նրանք էլ չգնային Պապսիկին լպստեին, թե արի սրանք ջուդի կրոն են ընդունել սպանի, բայց իրականում ջուդություն չկա, քանի որ Քրիստոս արամեացի է, իսկ արամեացին դա հայ է, պարզ է, չէ՞։ Այս ամբողջ գործողության մեջ գնացել է հայազգի ճարճախումը, բաժանիր որ տիրես։ Եվ ինչ է կատարվում 1441 թվականին, արդեն Ռուստամ Օրբելյանը, որ Օրբելյան տոմի ղեկավարներից ամենալավն էր, օգնելով Կարակոյունլուներին, Սև ոչխարների ցեղին, ստանում է բացարձակ իշխանություն, ոչ միայն ինքը դե Վայքի տարածքում են Օրբելյանները, Սյունիքի, այլ նաև որոշ մաս Նախիջևանի, որոշ մաս Արցախի, եւ ստանում է նվեր Կոտայքի, Նիգի, այսինքն մինչեւ Ապարան, Արագահծոտանը Նվերաստան։ Իմիջայլոց նաև որոշ չափով Էշմիածնի տարածք եւ այլն, Արարատյան դաշտը։ Եվ ուզում է ստեղծել հայկական անկախ պետություն այս տարածքի վրա, որը համարե համընկնում այսօրվա Հայաստանին, Արցախին, Նախիջևանին, թեկուզ լիներ 30,000 քառակուսի կիլոմետր։ Չնայած Սյունիքը ասելով, մենք այսօր Սյունիքը շատ փոքր ենք տեսնում, Սյունիքը իրականում Նախիջևանի մեծ մասն է, Սյունիքը Արցախի այս մի մասն է, Սյունիքը, որ ունենք մենք, թուրքերը հանձնեցին, նվիրեցին թուրքերին, թուրքերը գրավեցին Սանասարը, Բերձորը եւ այլն։ Այսինքն Սյունիքը իրականում 10,000 քառակուսի կիլոմետր է, ոչ թե իրականում 4,800։ Պարզ է։ Այսինքն ունենալով մոտ 20-ից 30,000 քառակուսի կիլոմետր, իսկ սա լրիվ ձեռ էր տալիս, շատ էր ձեռ տալիս Կարակոյունլուներին, ինչու՞, որտեղ Կարակոյունլու այդ ղեկավարը, խանը, ասում էր, որ հայերը պիտի պետություն ունենան, բացատրեմ ինչի, տեսեք, ինքը ասում էր հայերին չպիտի ջարդել, որտեղ հայերը միակ ուժն են, Սայ Միչայլոցին արխիվում է կա, որը կարողանում են կանգնեցնել բոլոր վաճկատուն ցեղերին, այդ թվում նաև Ակկոյունլուների եւ մյուսների արշավանքը եւ թուրքերի կողմից հարձակումը։ Եւ նա համաձայնվում է, որի ընթացքում ընդունվում է օրենք 1441 թվականից Օրբելի մեր իշխանը ընդունում է տարածք, Եվրոպա ընդունում է, որ այդ տարածքում պիտի Էջմիածին է գայելի Կիլիկիայից Հայաստան, հոգևորականը, որը կենտրոնա, Միչայլոս դրան օգնում է նաև Կարակոյունլու ղեկավարը, խանը, եւ ասում է, թող կան հայերին էլ այնպես արեք, թող կան ապրելու։ Որտեղից ալնում ես քանդելը,
Քանի որ այդ ժամանակներից նույնիսկ մինչև Իսրայելի օրը ժամանակի արծրունիների թիմը դեռ չէր կորցանվել, հա, կային իշխանություն, դեռ իշխանները, կային արծրունիներն է գեղեցիկ կերպով դիմում են էլի Եվրոպային, բայց այն ժամանակ չկար ոչ Ֆրանսիա, ոչ բան, այտենց 1400 թիվներ։ Իրար մորթում են, ինչ Ֆրանսիա լինի, ինչ բան։ Հռոմեական սրբազան կայսրություն, բնականաբար Հռոմի պապով էլ։ Ասում են, թե գիտեք ինչ կա, բերեք Կիլիկիայի տարածքում ինչ արա չեք արա, ձեր մեղքով է գնացել։ Ներողություն։ Օրբելիներն են այնտեղից էլ արծրունիները, այ մարդ ասում են, բերեք պետությունը ստեղծեք, ձեր թեկուս կաթոլիկ եք ասել, ոչինչ կաթոլիկ հայով դրեք թող գնա այդքան մասը, չկորի երկիրը։ Պարզան, չկորի երկիրը։ Եվս ամբողջ գործողությունների մեջ, քանի որ պատերազմը սկսում Կարակոյունլուների եւ Ակոյունլուների միջեւ, այս Ջիվանշայի եղբայրը սպանում է Կարաների ղեկավարին, Սև ոչխարների ղեկավարին։ Ու ժամանակավոր մնում է դուրս է, իսկ քանի որ Ռուստամ Օրբելյանը ինքը արդեն թագավորական պայմանագիր էր սարքել 1461 թվականով, 4-ից 8-ը գյուղ նվիրում է Էջմիածնին, որ Էջմիածինը նորից բարձրանա հարստանա եկեղեցին, եւ մի 6-ից 10 գյուղի վրա հայկական թագավորության են, որ ասում է պայմանական վասպուրականում իշխում էր։ Էդ էլ արծրունիներն են անում, որ պայմանական թագավոր են դնում, Մանվել անունով, եթե չեմ սխալվում, պայմանական թագավոր են դնում, բայց ի՞նչ ա դուրս գալիս։ Տեսեք, հիմա ասեմ, էլի կասեք կպար։ Հայոց եկեղեցու պատմության մեջ մենք ունեցել ենք հոյակապ մեր կաթողիկոսներ եւ ունեցել ենք տականք կաթողիկոսներ, որի մասին ես խոսել եմ ու կամ ու եկեք խոսում եմ։ Ունեցել ենք Պետրոս Գետադարձ, որին ուզում էր Աճապարյանը այն օրը արդարացնել։ Ունեցել ենք ունենք Գարեգին Բ, որի բլինելը բոլորը գիտեք։ Եվ ունենք բազում հայ կաթողիկոսներ, որոնք այլասերվացության են եղել նույնն էլ այս դարում։ Դնում են, կռվում են, թե աղբյուր Կիլիկիա չպետք լինի, պետք միշտ Էջմիածին լինի։ Արծրունիները պայքարում են բացատրելով, որ թողելին Կիլիկիա, ուզեք դուք եկեք ղեկավար։ Կապ չունի մեր համար, քիլնի կաթոլիկ, թողնի հայ առաքելական։ Եկեք Կիլիկիա, մենք Եվրոպայից բերենք այն խոսակցությունը, որ Հայաստանը անկախ լինի, սա պատմության մեջ չկա ժողովուրդ։ Սակայն այն արխիվներում եկեղեցական։ Եկեղեցականների դեմ են ելում, չէ, պետք է գա Էջմիածին, Էջմիածին ավելի հին է, ես իմ աջը ստե ասա, ես ասա, այն ասա։ Դե հիմա դնեմ խոսքի ու էլի սկսեմ ասել։ Հարգարժան հոգևորականներ, դիմում եմ ձեզ։ Ինչ եղավ, երբ որ Հռոմը ընկավ։ Հռոմի պապը Հռոմից տեղափոխվեցուր Ֆրանսիա, Ակվիտանիա, հետո Միլան, տարբեր տեղեր, չէ՞, հետո նոր ուժեղացավ եկավ։ Հիմա ինչն էր այդ պահին ձեզ խեղդում, որ լրիվ ամայացած Արարատյան դաշտում, որտեղ այդ ժամանակ ապրում էր ընդամենը ամբողջ Հայաստանի տարածքի վրա ապրում էր ընդամենը 25,000 հայ, որտեղ ի տարբերություն մեր դաշտային տեղերի Վանի բարևեր հողերի, սա քարքրոտ երկիր է։ Ճիշտ է, խոսանք, քարը թողել են Հայաստանին, ով վերղել է Սամանին, ով Արցախից եկել է կհամաձայնի, այն հողերը լավն են, եկել են ստեղ քարը քռա։ Այս մասում ապրում էին 20,000 հայ։ Մեր այսօրվա Հայաստանի տարածքում Արցախն էլ հետո 50-60,000 հայ։ Մնացած 2.5 միլիոն հայը ապրում էին Արևմտյան Հայաստանով, դե բնականաբար Կիլիկիայի ափով, շոգ, 2-3 անգամ բերք են հավաքում եւ այլն ծովը դեմ։ Ինչն էր ձեզ խանգարում, որ նստեիք Կիլիկիան անկախանար։ Չէ՞ որ այստեղ Օրբելյանների Ռուստամը մահացավ, իր պաշտպանողը գահից ընկավ։ Ճիշտ է, հետագանում Ակոյունլուն չկպավ Օրբելյաններին, ուղղակի ասես մնացեք ոնց որ կաք։ Բայց արդյունքում կործանվեց։ Հայոց պետականությունը կործանվեց հանուն ձեր ամբիցիոս խաղերի, որ չէ, մենք ուզում ենք եկեղեցին լինի օշականում։ Էդ ի՞նչ է, կապրիզնի աղջիկ եք, կապրիզնի 17 տարեկան սիրուհի եք, 75 տարեկան օլիգարխի, ի՞նչ էիք դուք։ Հոգևոր ազգային առաջնորդ, թե կապրիզնի 75 տարեկանի 17 տարեկան սիրուհի։ Հարցիս որևէ մեկը եթե պատասխան տա, ակնկալում եմ հոգևորականների պատասխանը ցավոք բոլորդ լուրր եք, համր ջուրը բերաններդ վերցրած։ Ինչ է ասենց լինում։ Դավիթ Դանիելյան պայքարը Հայաստանում բնակչություն չէր մնացել, Երևանի տարածքում այնքան էին կոտորե պարսիկն ու ադրբեջանցին համարյա հասնում էին հային, երկուսն իրար հետ, դեռ մի բան էլ, որ առանձին վերցնեին անցնում էին։ Դուք կպաս Դավիթն ու Դանել իրար մորուք էին փիտում, չէ, ես պետք է լինեմ ղեկավար, չէ, ես պետք է լինեմ ղեկավար։ Էդ ի՞նչ եկեղեցական համակարգ է, որ ոչ մեկին չեք հայտարարել, իսկ գոյ ընդհանրապես չեք մոռացրել։
Նույնիսկ այս ժամանակվա, որ նրանց համարում են մեծ կաթողիկոսներ, էս ինչ են, ինչը մոկացին եւ այլն, անուններ չտամ, որովհետեւ ի՞նչ եմ էլ ուզում կարդամ, իմի չասեք ուրիշ մարդ ա եղել։ Ով որ կա այդ ժամանակա, եսի մեծոփեցին, այն ինչեցի, ա ով բորդեցի, ես ցանկությունը չունեմ լսել։ Այդ ինչն էր ձեզ հորդորում, որ անպայման Էջմիածինը լինի։ Ով ջոդները Կիլիկյան չլինի, որ մոռանակ չէ դուրս գա։ Բախեմ ինչև է տեղափոխվեց Կիլիկի Անտիլիաս։ Ինչին են ցարեցի կռիվ սարքեցի, դա չստացվեց։ Արծրունները հասել էին մինչև Եվրոպա, պայմանավորվել էին։ Ֆրանսիական, իսպանական արդեն բարձանում էին, բոլորի Արագոնի մյուսների հետ պայմանավորվել էին։ Նրանց համար շատ հաճելի էր թուրքական ուժը ջարդել։ Դրանից ընդամենը 20-30 տարի հետո նոր Կոլումբոսը բացեց Ամերիկայի ճանապարհը, ամբողջ ճանապարհը վերահսկում են թուրքական ցեղերը։ Եսին Կիերը, այս Ռումի քոչվորները, Ակոյունլու, Կարակոյունլու, Ղզլբաշ, եսին Դաշտի Ղփչաղ, այս ենի, դրանք էին բոլորը վերահսկում, ինչի՞ չթողեցիք։ Հա՞։ Այս հարցը թողում եմ ձեր վրա եւ ժողովուրդ խնդրում եմ տակը հայը չգրեք եկեղեցուն, որտեղ մարդը դա եկեղեցին չի։ Ես պաշտպանում եմ հայ հոգի, հայ արժեքը, ես մեր եկեղեցուն պաշտպանում եմ, ոչ թե եկեղեցու ղեկավարների կամայականությունները, բերեք ճիշտ հասկանանք։ Ես հայ եմ, Աստվածաշունչը դրածա, սա նարեկացին դրածա էր, Աստվածաշունչ նարեկաց։ Ես հավատում եմ մեր հավատքին, բայց մարդուն չէ։ Ինչի՞ էք սենց բաներ արել։ Որևէ մեկը կարա պատասխան տա, չդնեք ստից խապեք, «Էդը տենց չի եղել, սխալ են գրել»։ Բա որը տենց չի եղել, ո՞նց արխիվ եմ ելում։ Բա որը տենց չի եղել, ինչի՞ աթակում պահվում այդ թղթերը։ Ու հեսա ուրադրությամբ մենք հասկացել ենք, ինչը թակուն ա պահվում, դա ճշմարտությունն է։ Նիկոլն էլ իր դավաճանությունը թակուն էր պահում։ Տեսակ ոնց ճշմարտություն եղավ, քոչն էլ, Սերժն էլ, մինչև այդ սրբի դեմքով էին հանդես գալիս, դրա համար են վրա վրա սրբ կինո անում, սուրբ 1, սուրբ 2։ Այս դրա համար բոլորիդ վերաբերվում այն խոսքը, չգիտեմ ով ասել, բայց լավ ասել։ Լրբերը սրբեր են դարել, սրբերին սրբել են տարել։ Այս սրանով էլ ավարտում եմ այսօրվա հաղորդումը, բայց հիշեք, վերև Աստված կա, բոլորին իրենց արածի համար արժանի պատժելու է։ Հայ ազգին ով նեղություն ա տվել, կապ չունի հոգևորական ա, գողական ա, միլիցական ա, թե պետական պաշտոնյա ա, ամբողջ ուժով, ամբողջ կյանքով, թալանածով, նռնռալով պատասխանատարով։ Եվ հաղորդումը սկավարտեմ մշտական իմ մաղթանքով, խնդրում եմ իմ հետ կրկնեք, որ խոսքը հասնի արքերկին։ Մահ հայ ազգի թշնամիներին, անկախ նայած արտաքին թե ներքին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բաքվում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, որը հանձնեցիք ձեր մեղքով, հաջորդ տարին Անգորայում, հաջորդ տարին Պորսում, որը նույնպես հանձնվեց ձեր մեղքով, այս մասին հաղորդում արել եմ, հոգևորականներ նաև, որ նստած աղոթում եք, թե քանի սուրբ կփրկի Կոնստանդինոպոլիսը։ Stay tuned to us.